2000 թվականին ամերիկացի մարկետոլոգները մտածեցին սուպեր մթերքներ արտահայտությունը, որն է այս բառի իմաստը, այսինքն սրանք այն մթերքներն են, որոնք օգնում են նիհարելու։ Օրերը ԵՄ-ը կներկայացնի դրանցից մի քանիսը՝ նռան հատիկներ։ Նռան հատիկները հարուստ են բազմաթիվ միկրոէլեմենտներով և վիտամիններով, որոնք բարձրացնում են օրգանիզմի դիմադրողականությունը։ Նռան հատիկներն իրականում կարող են օգտակար լինել նիհարելուն, քանի որ հագեցնող են, նվազեցնում են ախորժակը, արագացնում նյութափոխանակությունը։ Կարմիր հաղարջ։ Այս հատապտուղը նույնպես դրական ազդեցություն ունի նյութափոխանակության վրա, ինչպես նաև նվազեցնում է ախորժակը։ Հնդկաձյավար։ Հնդկաձյավարը հարուստ է բազմաթիվ վիտամիններով, ինչպես նաև կարգավորում է օրգանիզմում շաքարի քանակը։ Այն արագ հագեցնում է քաղցը, սակայն դյուրամարս է։